Ո՞նց հա։ Կուտուսկային մտցնել։ Այս կասախցիները իրաց լավ չեն պահում։ Ձեր պաշտոնեն ամեն մեկիդ կբարձրանա դրա համար։ Իսկ ոչ մեկ պաշտոնից աթոռից չի կտրվում։ Մի հատ գաստե, մի հատ ասե ախպեր, էս հարցը սենց է, մարդիկ ընտան իրաց գործին, մի հատ դրական կամ լուծում տան։ Դուք եկել եք ստե, ինչի համար եք եկել ստե ախպեր։ Ես որ նայում եմ, ուզում եմ հասկանամ, զոր խեն ղրկեք կասախցու վրա։ Գիշ չամրլեցեն, ծուր չամր մշեցեն, հա կարող մեկը տեսա ծուր բան արեցինք, հա։ Ծուր բան կանեք ուզած, չուզած կանեք, որ ընդամենը ուզում է, որ ավտոբուսը հելնես 200 մետր վերև, իջնե հետա իրա գործին ախպեր։ Ոչ մեկ չի ուզում։ Ինչ կարևոր է, մի հոգու թե 100 հոգու, դա կարևոր չի։ Կարևոր չի, քանի հոգի են տալիս։ Կարևորը չի։ Կարևորը որ ինչ են կարել։ Մենք հանցագործ չենք, ինչ ենք։ Թող էդեն սահմանները պահեն, եկել են ինչն են պահում։ Իրեք հատ զոհ են տվել Հայաստանում, գնա, երկու զոհ, հատ վիրավոր, գնա, դե խնդրեմ։ տնկրվեն իմի։ Զորքը բերեք կայնացրել է, Ո՞ւր են էս որ ղեկավարները։ 59 համար է, չպետք է բարձրանա ախր սովխոզ։ Ախե պահվել են, հա կռիվը պատերազմ սկսվել է, սա փախել են իրանց համար հանգստանալու։ Էսխե ժողովուրդները սկսել են կրակ, հա։ Թող թե զոհված ընտանիքներին տիրություն անում, էլ գալիս են զոհվածներին են բրտբրտում, կամ կռվող տեղում են բրտում։ Ֆորմ են հագնենք, մենք էլ հագնենք ֆորմա, որ իմանան որը որից հետո է, հա։ Հանգենք սահմանին, ասենք, սա տղերքին ինչ եք Ոչ մեկ, 4 ամսվա ընթացքում չէ եկել հաղթի, ասե հարգելի կասախցիներ, ես մինստր մարդ եմ, կամ չգիտեմ ինչ մարդ եմ, արեք մի հատ մեր կլուբը, հավաքվենք այնտեղ, ախպեր ջան, ձեր հարցերին, օրինական թե անօրինական հարցերին պատասխան տանք, դուք էլ հասկանաք ինչը ոնց է։ Ոչ մեկ չի գալ ախպեր։ Մենակ կանչեն վերև, ասեն հելեք արեք ընդ ասեն լոլո կարտան, հայերեն ասած, մարդկանց, թե գիտեք ինչ կա, օրենքի էսի ինչ կետի համար, սահմանադրության համաձայն ես հարց եմ տալի, եթե մարդիկ կան, որ օրենքով դատվում են եւ սահմանադրությամբ չեն դատվում, նշանակում է սահմանադրությունը ամենաբարձր վիշկանա, չէ՞։ Թող գան ախպեր սահմանադրության մի կետ ցույց տան ինձ կասախցուն, որ 59 համարը իրավունք չունի սահմանադրությամբ բարձրանա կասախ սպասարկի կասախցիներին։ Թող ցույց տան, ուր է մարդու իրավունքների պաշտպան կինը, ուր է, ինչի ստեղ չի, քանի անգամ հարց առաջացել, ինչու չի գալիս ստե, հա, հարցնի հարգելի կասախցիներ, մարդու իրավունքների սենց խախտում կամ չխախտում ա եղել, ուր է ինքը։ Մինչև այսօր ասում ենք մենք մեր ձևով լուծենք, մենք մեր ձևով չենք ուզում մտնենք մինիստրություն, սենց հարցերի քաղաքական խնդիրների մեջ։ Մենք քաղաքական հարց չենք լուծում, մենք ընդամենը սոցիալական հարց ենք լուծում։ Ուր է մարդու իրավունքների պաշտպանը։ Ուր է, ինչու չկա։ Քանի անգամ խնդիր կա ստե, մարդու իրավունքների պաշտպանը ինչու ստեղ չի։ Պետք է ինքը գար, որպեսզի իրեն հարց տա, եթե էսի անօրինական է, սահմանադրությամբ կետով անօրինական է, մենք ելնենք կասախցներ հետանք մեր գործերին։ Ոչ մի բան ախպեր, ոչ գալիս են, ոչ հարցնում են, ոչ էլ ոչ մի բան։ Մենակ զորք, խնդրեմ, նայեք։ Բանալիները։